Գագիկ Գեորգի Դուլյան ծնվել է 2000 թվականին Քարվաճառում։ Բանակ է զորակոչվել 2018 թվականին, ծառայել է Մարտունի 2-ում։ Ճնամուդ են մարտն չել է պատերազմի առաջին օրվանից, կռվել է նաև Հադրութում շրջափակման մեջ։ Վիրավոր վիճակում շեղելով Ճնամուն զոհվել է հոկտեմբերի 31-ին, բրկելով ընկերների կյանքը։ Մարմինը գտնվել է 5 ամիս անց, այդ մահով պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով։